Բարերար քել։ Անոթի քել կտեսնա, լավստրագ մամաչ քրդնքին հմալ կփախնի, կսիս աշխարն ցումե։ Ձեն գիդա։ Լավստրագ, լավստրագ կանի։ Իդ ուրը մլա լեղա պադար կփախնիս։ Ինչին իմ քել փաշա, խեղճ քեղացի իմ։ Ռես աղվես նդնձի ընկավ հագոր։ Գուզերը սպաներ։ Ես լեկնիկ ճժուտեր, զիմ կլուխնարա փախա, բալքի ազատիմ։ Դու տես է, կսեքել, խեղջի գդի, կանի ես դրա պուրդ, բարերար կհանիմ։ Արի իմոտ, արի, կանի ես կամ, մարդ չդեպի կումազին։ Լաբստրակավ դնա, կերթա մոտ, որ կերթա, Կել հապ զդուար կպրնի, փառավար ճաշմկինի, սպիրան կսրբի, զաչկեր կուղե երգինք կսի։ Կոհանամ քենե տեր, հսոր լե բարերարութեների, հմա օր լաբստրգու հիշադակ չկորի, վրկերեզմնին գրել պդիտամ։ Կիլու անունն է հելի, աղվեսն է քանդիզ աշխար։